Բարի երեկո, Արաչինալիքի եթերով շաբաթը արեմը դա հայերենով ամփոփելու ժամն է, ես Լուսիվանա Կարապետյանն եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերի գլխավորած պատվիրակությունը։ Վարչապետը ողջունած է Փաուերի այցելությունը և ընդգծած է Հայաստան Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության շրջանակեն ներստարպել որոտներից ներս համագործակցության կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանը բարձր քննադատ է Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության կողմէ Հայաստանի մեջ իրականացվող ծրագիրները, որոնք կմիտին ժողովրդավարական հիմնարկներու զարգացման։ Վարչապետը նշած է, որ Հայաստանի կառավարությունը հաստատակամորեն պիտի շարունակե հետևողական քայլեր բարեփոխումներու ուղղությամբ։ Սամանթա Փաուերը նշած է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու վարչակազմը կկարևորի սերտ համակորձակցությունը Հայաստանի հետ և պատրաստ է հետևողականորեն աջակցություն ցուցաբերելու Հայաստանի կառավարության ծրագրերուն, ինը պաշտ ժողովրդավարության ամբրապնդման, զարգացման, ինչպես նաև Հայաստանի թիմակայունության բարձրացման։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը և բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը հանդես եկած են համատեղ հայտարարությամբ։ Փաուերը հայտարարած է Amazon ցանցային ծառայության և կառավարության միջև համագործակցությունը խթանելու նպատակով 5 միլիոն դոլարի նոր դրամական աջակցության մասին։ Մխիթար Հայրապետյանը ընդգծած է Միացյալ Նահանգներու հետ գործընկերության կարևորությունը Հայաստանի մեջ արհեստագիտական նորարարություններու խթանման և համացանցային անվտանգության ապահովման գործի մեջ իշա հավելի թիմակայուն և արհեստագիտական ոլորտներում մեջ զարգացած Հայաստանի։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերի գլխավորած պատվիրակություններու հանդիպման առանցքը Հայաստանի թվային վերափոխման օրակարգն էր։ Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ կառավարությունը շարք մծրակիրներ իրականացնե հանրային ծառայություններու բարեփոխման, համացանցային անվտանգության ամրապնդման նպատակով օրենսդրական դաշտի բարելավման, ինչպես նաև անբային արհեստագիտության զարգացման ուղղությամբ։ Սամանթա Փաուերը հայտարարեց Amazon ցանցային ծառայության և կառավարության միջև համագործակցությունը խթանելու նպատակով 5 միլիոն դոլարի նոր դրամական աջակցության մասին։ Անիգա խթան միտի հանդիսանա Հայաստանի մեջ անբային արհեստագիտության սպեդական և մասնավոր հատվածներում մեջ կարողություններու զարգացման ու դվյալները անբային բահոցներ ուղարկելու հարցերու մեջ։ Սամանթա Փաուերը ծրագրին մանրամասնությունները ներկայացուց արդեն բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանի հետ համատեղ հայտարարության ընթացքին։ Amazon ցանցային ծառայության արհեստավարժությունը պիտի օգնե Հայաստանին արագ զարգանալու, թվայնացնելու համագարքերը և դվյալները։ Կազմակերպությունը պիտի դրամատրե կարևոր վերապատրաստումներ անբային հաշվարկներու համացանցային անվտանգության ոլորտներեն ներս և պիտի օգնե Հայաստանին կառուցելու իր ինքնիշխանությունը և պաշտպանելու ինքնիշխանությունը անոնցմէ, որոնք կցանգան վնասել զայնն և դրամատրելու հուսալի տեղեկատվություն Հայաստանի քաղաքացիներուն։ Այս նախաձեռնությունը միջազգային գործարար համայնքին կողմէ կրնա ավելի շատ հետաքրքրություն բերել դեպի Հայաստան։ Ամենայն հավանականությամբ պիտի ստեղծե նաև նոր աշխատատեղիներ, պիտի օգնե ընտանիքներուն, որպեսզի ավելի մեծ գումար վաստակին։ Մենք կրնանք օգնել Հայաստանին կառուցելու արդյունավետ և երկարատև ժողովրդավարություն, որ կծառայի ժողովրդի նպատակներուն։ Բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը հիշեցուցած է նախորդ ամիս Վաշինգտոն կատարած այցելության շրջանագեն ներս Amazon-ի գործընկերներուն հետ ունեցած կառուցողական և արդյունավետ հանդիպումները, ապա կարևորած է ամերիկացի ժողովրդին տասնամյակներ շարունակ Հայաստանին ցուցաբերած աջակցությունը։ Դուք մեզ համար առանցքային գործընկեր եք հանդիսանում ժողովրդավարության ամրապնդման և Հայաստանի թվային վերափոխման օրակարգի իրականացման գործում։ Աշխարհում, որտեղ տեխնոլոգիաները արագ փոխում են մեր ապրելակերպը, թվայնացումը դարձել է շարժիչ ուժ տնտեսությունը և նորարարությունը խթանելու և կայուն զարգացում ապահովելու համար։ Նախարարը այնուհետև թվարկած է ամերիկացի գործընկերներուն հետ իրականացվող շարք մծրակիրներ, ծառայություններու բարեփոխումը, զանոնք քաղաքացիագետրոն դարձնելու նպատակով կառավարությունը ներկայիս կփարելավե ապրանքներու ներմուծման, գործարարության, գրանցման, իրավունքներու պաշտպանության և այլ ընթացակարգեր, որպես արդյունք պիտի ունենանք թվայնացված նոր ծառայություններ, որոնք հասանելի պիտի լինեն քաղաքացիներուն ծառայություններու մատուցման ազգային հարթակի վրա։ Համատեղ աշխատանքի ձեռքբերում միևս նախարարին խոսքով ծառայություններու մատուցման հարթակի փչիչային արբերագի նախատիպի մշակումն է։ Անիգա ավելի պիտի մոտեցնե ծառայությունը քաղաքացիներուն։ Բարձր տեխնոլոգիաների թվայնացման և կիբեր անվտանգության ոլորտում Հայաստանի մրցունակության բարձրացման համար չափազանց կարևոր են ներդրումներ կատարել հուսալի թվային ենթակառուցվածքներում, դարձնելով Հայաստանը ավելի դիմակայուն կիբեր հանցագործությունների նկատմամբ։ Նախորդ տարվա ընթացքում
Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության հետ համատեղ կիբեր կարողությունների գնահատման մի շարք վարժություններ է իրականացրել։ Կառավարությունը լիահույս է, որ ամերիկացի գործընկերներուն հետ համատեղ ճանկերով հարաճիկային կատարելակորձեն ոլորտի օրենսդրականաշտը եւ պետության համացանցային անվտանգության կարողությունները։ ԱՄՆ ՄԶԳ-ի աջակցությամբ մենք այս տարի առաջին անգամ AWS-ի կողմից իրականացրինք կառավարության ՏՏ ենթակառուցվածքի շարունակականության վերաբերյալ ուսումնասիրություն, բարձրաստիճան պաշտոնյաների ուսուցում եւ կարողությունների զարգացման աշխատանքներ, որոնք նշանակալի էին մեր թվային ճարտարապետության ձևավորման եւ առհասարակ մարդկային կապիտալի զարգացման համատեքստում։ Մխիթար Հայրապետյանը ընդգծած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու հետ գործընկերության կարևորությունը Հայաստանի մեջ արհեստագիտական նորարարության սխտանման եւ համացանցային անվտանգության ապահովման գործի մեջ, իշահ ավելի թիմագայուն եւ արհեստագիտության մեջ զարգացած Հայաստանի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է հայերուն եւ Հայաստանի կողքը կանգնելու հանունային ապակային, որ այսօր կկառուցի հայ ժողովուրդը։ Հայտարարած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը։ Ան նշած է, որ Հայաստանը հնարավորության կարևոր պատուհանունի կառուցելու համար բարեկեցություն, ամբրավնթելու համար ժողովրդավարությունն ու հասնելու համար այն խաղաղության, որում մասին մարդիկ երկար երազած են։ Թե ինչ ուղերձ պիտի հղե Բլինքենը Միրզոյանին ու Բայրամովին Վաշինգտոնի մեջ մեկ տարի թաթարեն ետք գայանալիք երագոմ հանդիպման ժամանակ, հանդիպում են ժամեր առաջ Երևանի մեջ Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանթա Փաուերը ճագերտներ բացած է։ Բլինքենը գողմերուն պիտի հաղորդի հետևյալ ուղերձը. Հայաստանն ու Ադրբեջանը շատ մոտ են խաղաղության պայմանագրի ստորագրման, իսկապես անցած են շատ մեծ ճանապարհ, եթե համեմատենք ու մտածենք, թե ինչ կետի հասած էինք մեկ տարի առաջ։ Բնականաբար արկա չլուծված խնդիրները խիստ բարդ են անոնց մեկ մասը չափազանց կայուն երկու երկրներու կառավարություններուն եւ ժողովուրդներուն համար, սակայն Միացյալ Նահանգներու դեսանգյունեն միանշանակ է, որ կողմերը կքիդակցին, որ փածվելիք հնարավորությունները պետք չէ կորցնել։ Լուրջ հնարավորություններ փոխադրամիջոցներ են մինչև դնդեսական ոլորտները ներս աճ գրանցելու համար մանրամասնաձե Փաուերը։ Միացյալ Նահանգների իր մեկ ախված ամեն չանք պիտի կորցածրե, ինչը պիտի օգնե, որ Հայաստանը պատմական այս պահը օգտագործե։ Փաուերը լրակրողներուն հետ հանդիպած է Հայաստանի վարչապետին հետ հանդիպում են անմիջապես իդք ան մանրամասներ հայտնաձեն այև այդ հանդիպում են։ Վարչապետը կարևոր կհամարե, որ կառավարությունը արդյունքներ ապահովել է քաղաքացիներուն համար հիմա եւ այսօր, եւ այստեղ որբեսի քաղաքացիները վստահություն ունենան եւ ադիգա ըլլա դեվական մնայուն, որբեսի կրճատվի խոցելիությունը ցնցումներեն։ Վարչապետը կգարեվորե մարդոց անվտանգությունը եւ կցկտի իր մեկ ախված ամեն չան կորցածրելու, որբեսի զարգացնե ցնցումները նվազեցնելու կարողությունները։ Հայաստանը հնարավորության պատուհան ունի գառուցելու համար բարեկեցություն, ամրապնդելու իր ժողովրդավարությունը եւ հասնելու այն խաղաղության, որում մասին մարդիկ երկար ժամանակ էի վեր երազած են։ Փաուերի դիտարկումներ։ 2018 թվականին իդք եթե հայ ժողովուրդը ոտքի կանգնեցավ եւ փոփոխություն պահանջեց, Հայաստանը սկալի հարաճընթաց արցանակրած է։ Խորացված է ժողովրդավարական բարեփոխումները, որբեսի կառավարությունը կարենա ավելի արցականքող լալ քաղաքացիներու կարիքներուն ապահովել, ստեղծել դնդեսական հնարավորություններ, որոնք անցյալին փդացության պատճառով անհնար էին։ Ապրիլ 5-ին Փաշինյան, Բլինքեն, Ֆոն դեր Լայեն հանդիպումը պատմական կնահատելով Փաուերը շեշտած է, որ երկկողմ հարաբերությունը նոր մակարդակի կբարձրացվի։ Անցյալ ամիս հայտարարեցինք ռազմավարական գործընկերության մեկնարկը, այսօր կհայտարարենք Հայաստան Միացյալ Նահանգներ նոր նախաձեռնությունները։ $2.4 million Հայաստանի քաղաքացիներու անձնական տվյալներու պաշտպանության ոլորտի զարգացման համար, նաև Դավուշի եւ Լորվա մարզերու հեղեղումներեն ետք նոր ծրագիր կմեկնարկի բարձրացնելու համար բնականաղետներու նկատմամբ թիմատրողականությունը։ Այսօր կհայտարարեմ կարևորագույն գործընկերության մասին, որուն նպատակն է բարենային անվտանգությունը։ Պիտի աշխատենք ամերիկյան հարաճադար ընկերության հետ, որուն ղեկավարը Սփյուռքահայ է։ Ընկերությունը պիտի աջակցի քյուղադնդեսության ոլորտին ներս հետազոտություններուն ներքին արդատությունը խթանելու համար։ Միդի աճակցին Հայաստանի մեջ հեղեղագայուն եւ երաշտագայուն ծորենի մշակման օկնութեն են անցում դեպի արևդուր։ Միացյալ Նահանգներ Հայաստան նոր օրագարկներ։ Հայաստանի վարչապետին համար եւս աշխատանքային կարևոր ուղություն մնե արևդրաշրջանառության աճը։ Հայդարարաձե Փաուերը եւ Թիվեր ներկայացուցած է։ Միացյալ Նահանգներու եւ Հայաստանի միջև արևդրաշրջանառությունը 3 տարվան ընթացքին ավելի քան երաբատկված է 96 միլիոն են դառնալով $321 million։ Մենք գիտենք, որ այդ հետաքիցը գրնա ալավելի բարձրանալ եւ արևդրաշրջանառության
աջ ու երկու երկրներում միջև կրնա ավելի արագ ընթանալ։ Այն հարցման, թե արդյոք Սամանթա Պաուերը Լեռնային Ղարաբաղի մեջ դեղի ունեցածը ցեղազդում գորագե, Պաուերը արձականքեց, որ Լեռնային Ղարաբաղի մեջ դեղի ունեցածը ուսումնասիրել է pedagogan քարտուղարությունը։ Լեռնային Ղարաբաղի մեջ Ադրբեջանի իրականացուցած քայլերուն իրավական քննադատական դալու համար։ Ես Բայդենի վարչակազմի անդամ եմ դեղի ունեցածին իրավական քննադատական դալու հարցը ուսումնասիրել Ամերիկայի Միացյալ Նահանգներու pedagogan քարտուղարությունը։ Վերջերս հրաբարակված հաշվետվություններում մեջ բազմաթիվ փաստաթղթավորված ապացույցներ ու հարցազրույցներ կան շատ մեծ թվով ընտանիքներու հետ, որոնք անցած են դեղի ունեցածին մեջ են վերջին դարիներու եւ ավելի հստակ նաեւ 2023 թվականի սեպտեմբերին։ Ոստի ճշպախտապար չեմ գրնար pedagogan քարտուղարության քննադատականեն առաջանցնի։ Անպատմած է, որ եւ սեպտեմբերին բռնի դեղահանումներու ժամանակ եւ հիմա հաղորդակցած է դարբեր արցախցիներու հետ։ Հակառակն օր, որ Հայաստանի կառավարությունը գաչակցի դարբեր ոլորտները ներս, անոնց տարաբանկը կշարունակվի։ Քանի որ շատ մեծ բանց է կազմեն այնտեղ ու շատ մեծ ցավ գրած են Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալությունը կաչակցի այս ընտանիքներուն։ Միացյալ Նահանգների միջազգային համայնքի բազմաթիվ մարմիններում մեզ կոչ ուղևոր այս անձերուն եւ այս ընտանիքներուն իրավունքները ապահովվին, որպեսզի ադոնք կարենան հոժարակամ եւ ապահով կերպով վերադառնալ իրենց տուները։ Շատ ընտանիքներու ցանկությունն է բարձաբես երթալ այցելել իրենց եկեղեցիները, վանքերը, ասկագանին ընտանիքի անդամին քերեսմանը եւ այլն, բայց մինչեւ օրս այս վերադարձը դեղի չէ ունեցած։ Այդ իրավունքի իրացման համար աշխատանքը պիտի շարունակվի։ Մեր երկրի մեջ ընթացող ժողովրդավարական գործընթացներուն ու հետընթացը լալ-չլալու հարցին անդրադառնալով Պաուերը արձականքեց, որ հարցին կմոդենա համաշխարհային առումով, քանի որ ողջ աշխարհի մեջ այսօր ոլորտային հետընթաց կգրանցվի։ Որովհետև գվիճարկվին ընդդրություններուն արդյունքները անոնք կասկածի տակ կթրվին նաև Միացյալ Նահանգներում մեջ քաղաքական հասարակությունն ամենուրեք օրստորե ավելի շատ ճնշումներ ու կենթարկվի։ Որոշ երկրներում մեջ քաղաքացիները ցեզիպես չեն գրնար քննադատել կառավարությունը, վախնալով բանդարկություն։ Ես այստեղ չեմ եկած Թուրսեն այցելու ի դեսանգյուն են քննադատականներ դալու Հայաստանյան ժողովրդավարական գործընթացի փաղաթրիչներուն, սակայն ավելի համաշխարային համայնապատկերի մեջ վերջին 5 տարիներուն ընթացքին Հայաստանի մեջ տեղի ունեցած են սկալի զարգացումներ, որոնք բերած են ավելի շատ ազատականացում քաղաքացիներուն համար և լրատվամիջոցներուն համար։ Մասնավորապես փդածության թեմ պայքարի մեջ, ուր արգա է ավելի շատ թափանցիկություն, շարունակած է Պաուերը, օրինակ բերելով անցյալին կողծված pedagogan քույկը բեդության վերադարձնելու կառավարության ջանքերը։ Գայացած ժողովրդավարություն, ընդլայնող եւ գուրդ ընդդեսություն եւ հնարավորություններ բոլորին համար։ Մեկ դարվան ընթացքին երկրորդ անգամ լալով Հայաստան այցելած Սամանթա Պաուերին ուղերձներ։ Ամերիկան պատրաստ է Հայաստանի կողքը կանգնելու, Ամերիկան պատրաստ է հայերուն կողքը կանգնելու, Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է հայերուն եւ Հայաստանին կողքը կանգնելու հանուն այն ապակային, որ այսօր կգառուցե հայ ժողովուրդը։ Հուլիս 10-ին Վաշինգտոնի մեջ Հյուսիսատլանտյան Թաշինքի գազամարման 75-ամյակին նվիրված գագաթնաժողովի շրջանակներս Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ տեղի ունեցած է Հայաստանի արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտաքին գործոց նախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Կողմերը նշած են Հայաստանի եւ Ադրբեջանի արձանագրած առաջընթացը խաղաղության եւ միջպետական հարաբերություններու հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ եւ համաձայնաձեն շարունակելու աշխատանքներ։ Կողմերը նաև երախտագիտություն հայտնեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետական քարտուղարին հանդիպումը հյուրընկալելու համար։ Երկրի ղեկավարը աշխատանքային այցելության Փարակոծորտնի մարզ մեկնածեր, ուր 2023 թվականին մեծածավալ աշխատանք կատարված է եւ հիմա այլ աշխուժկերպով կշարունակվի։ Դպրոցներ, մարզաթաշներ, կուպրաբատվող կամ սալարկվող փողոցներ։ Նիկոլ Փաշինյանը դարբեր հասցեներ այցելած է, նաև չնախատեսված կանգառներ ունեցած է։ Խոսած է մարտոց հետ եւ լսած է անոնց մտահոգությունները։ Արաքածոտնի մարզի մեջ 2023 թվականին իրականացված ընթացքի մեջ գտնվող ծրագիրներու աշխատանքներուն ծանոթանալու հերթը եկած է։ Վարչապետ Փաշինյանը նշված նպատակամ մարզի շարքը բնակավայրներ այցելած է։ Առաջին քանգարը աշտարակներ, համայնքի դրամական նոժանթակության ծրագրով 25 բնակավայրի մեջ իրականացված են գուպրապատման աշխատանքներ 22.4 կիլոմետր երկարությամբ։ Այս թաղից է գնով։ Այո, պարոն Փաշինյան։ Շնորհավորություն։ Դուք ո՞նց եք, ի՞նչ անունը։ Ձրախրին արժեքը 2.142.5 միլիոն դրամ է, որ մեի 749.8 միլիոն դրամը հատկացուցած է կառավարությունը։ Աշտարակի մեջ Փաշինյանը այցելեց նոր կառուցված խաղաթաշ, հետևեցավ երեխաներու խաղին։ Հա, երեխեք, ո՞նց է, ձուրն էդ գալիս, հա։ Բաժանք։ Ահա, սա կարողա գոլ են խփի։ Ահա, ահա, խփեց։
Դրամական օժանդակության ծրագիրով աշտարակ եւ բազմաղբյուր բնակավայրերում մեջ կառուցված է 4 խաղաթաշ, ծրագրին արժեքը 267.3 միլիոն դրամ է, որմէ 93.5 միլիոն դրամը կորզատիրը հատկացուցած է։ Աշտարակ համայնքի Աշտարակ, Ավան, Փյուրական, Լեռնարոտ, Ոսկեվազ, Վերին Սասունիկ եւ Ուջան բնակավայրերում մեջ իրականացված են փողոցներու դուֆկարով սալաբատման աշխատանքները 2.49 կիլոմետր։ Քաղաքիտության առումով քեղեցիկը Լալեփացի դուֆով սալաբադումը թեև թանկ է, բայց ավելի մասկուն է նկատել դվա վարչապետը։ Մենք ասավելի շատ կդիմանա քան ասֆալտը։ Որտեղպես իրանք բետոնով են արել, էլի։ Հա, ասֆալտը սելավից անձրևից արած կողք, միտեղ տակը մտավ, սա կպոկի կտա։ Ծրագրին արժեքը 265 միլիոն դրամ է, կառավարչական մասնապաշինը շուրջ 133 միլիոն դրամ։ Փաշինյանին հաջորդ քանգարը Սասունիկն էր, այնտեղ ընթացքի մեջ են միջնակարգ դպրոցի կառուցման աշխատանքները։ Դպրոցը նախատեսված է 432 աշակերտի համար, շինարարական աշխատանքները պիտի ավարտին 2025 թվականին։ Դպրոցի կառուցումը կիրականացվի ասիական զարգացման տրամադան երկրաշարժային անվտանգության բարելավման ծրագրով եւ կառավարության համադեղ նյութական աջակցությամբ։ Ծրագրին արժեքը 2.350.2 միլիոն դրամ է։ Այստեղ եւս վարչապետը ողջունելու եկած էին քաղաքացիները, Փաշինյանը լսեց անոնց մտահոգություններն ու առաջարկները։ Մայդեր ամբուրա, ասֆալտի հաշտ։ Բարին Փաշի հերթով պետք է նախատեսած 100 միլիոնի, հա, վարչապետ քուլերով հրաապարակը սարքում ենք։ Մի քուլը ավարտել ենք, 3 քուլա տևելու։ Տեսեք համայնք հետավորն է, սուբվենցիա է։ Այո։ Հա, անում ենք, միանգամից հնարավոր չի սարքել։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, մենակ փող խնդիր չի։ Այդքան շինարար այսօր տենում եք, էլի ժողովուրդ ջան, այդքան շինարար չկա երկրում։ Այսօր մենք բաներ ունենք, մրցույթներ ունենք, հայտարարած մարդ չկա մասնակցող, որովհետև բոլորը զբաղված են, այնա ձեր աչքի առաջ են։ Փաշինյանը այստեղ եւս ավանդույթը չխախտեց, երեխաներուն բաղբաղակ հյուրասիրեց։ Աշտարակի մեջ ընթացքի մեջ են նաև բժշկական կենտրոնի վերակառուցման աշխատանքները, որում համար կառավարությունը հատկացուցած է 1.289 միլիոն դրամ, շինարարական աշխատանքները պիտի ավարտին 2025 թվականին։ Առողջապահական տեսանկյունից կորցարութային հարմարավետ նոր շենք պիտի ունենա համայնքը։ Բաշիրի հիվանդանոցում ունենք ստեղ տեղայնացում, այսինքն նախաձեռնողները երկար ժամանակ չեն ծախսի, հզորությունները մոտավոր նույնն են։ Հիմա աշտարակում չկա հիվանդանոց բժշկական։ Կա։ Բարձակալությամբ Երեխեք մրսել եք, շատ եք պահպաղակ երեխազում եք, լավ եք։ Մանկական կոնսուլտացիա։ Դեսա վիճակ չէ, էլի։ Ես փորձենք հնարավորինս արագ ձեզ համար նորմալ աշխատանքային պայմաններ ստեղծել։ M3 մինչ պետական նշանակության ճանապարհի 3.9 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքներուն եւս հետեւեցավ Փաշինյանը։ Այս մայթերն է սենց։ Մայթերը ներքևի հիմնական փողոցները բոլորը բազմաթիվ սալիկապատեր են, այս վերևի մասը այս ձևով կարող ենք ասենք կոբեկտը դեպի ներքևի ճանապարհը դեպի ձեր, հա։ M3-ի շրջանական ճանապարհի աշխարհակով անցնող բավականին դայն է, 10-ից մինչև 15 կիլոմետր դայն դառնում է։ Այս նպատակով կորզաթիրը հատկացուցած է 1.798 միլիոն դրամ, աշխատանքները պիտի ավարտին մոտ ժամանակներս։ Եղբայր, իմի չայրը դեր կապը պետք է դուք ֆիքսել, էլի, ասենք ՏԴՄ-ը։ Այդ ՏԴՄ-ն է, որ վերջում դառնում է այս ասֆալտը։ Այսինքն, այս ասֆալտը ո՞նց են կանում։ Դու ես ՏԴՄ-ը խփում, հարկը վճարում, կողքինը 3-րդը, 4-րդը, 5-րդը կտապում է պետական բուջե։ Այս ասֆալտի փող դու ես ՏԴՄ-ը։ Եթե բալիս ես, էլի։ Հա, այս շատ կարևոր բան է, որովհետև հա ճիշտ է, մենք ենք կազմակերպում անում, բայց փողտվողը դուք եք, աշխատող մարդը։ Աշխատեց, հարկը վճարեց, իրա ճամփեն սարքեցինք, լուսը քաշեցինք, չգիտեմ, խողովակը քաշեցինք եւ այլ մնացած բաներ։ Փաշինյանը չնախատեսված քանգար ունեցավ Վարդանուդի մեջ, բնակիչները հարցերուն էին վարչապետին, քյուղի ավելի քան 110 հեկտար հողատարածքը կառավարության որոշմամբ հանրային քերական շահճ ճանչված է։ Սպոսաշրջային համալիր կառուցելու նպատակով, սակայն քյուղացիները թշկոհ են փոխհատուցման չափին։ Վարդանուդի մեջ իրականացվելիք ներթարումային ծրագրին վերաբերյալ խնդիրներ ու լուծումները պետք է հավասարակշռված լինեն, նշեց վարչապետ Փաշինյանը։
Հավը տանը, պարոն մարդուկ, մեր մի կտոր հացնա է, ինչ գին էղելա չի եղե, պարոն պաշան։ Հանչում ենք ասունում ենք, դու մեր վերջին ույսն եք, պարոն պաշան, նորմալ հոխադությում, որ մարդիկ սովիշ չմերն է։ Վերադառնամ միած ինֆորմացիան հավաքեմ քնա ինչ է կարտալու հələ հասկանան ոնց կա Աբարան համայնքի Շենավան բնակավայրի մեջ կգարուցվի նոր մանգապարտեզ։ Դրամական օժանդակության ծրագրին արժեքը շուրջ 283 միլիոն դրամ է, որ 198 միլիոն դրամը հատկացուցած է կառավարությունը։ 60 երեխայի համար նախատեսված մանգապարտեզի շինարարական աշխատանքները պիտի ավարտի Նաշնան։ Փաշինյանը ցանոթացավ աշխատանքներում որոշ թերացումներ մատնանշեց։ Հարմարեցումները անում ենք։ Բանի սայլակի բանի, բայց դեսա պրոբլեմ չի, սայլակի համար։ Դեսեք ես էլ ապրոբլեմ, ես էլ ապրոբլեմ։ Դե պրոբլեմ ինչ-որ փոխենք, կամ ինչ-որ շարժական բան նախատեսենք, եթե դա հասկանալի չէ։ Շրջայցի ընթացքին վարչապետը հանդիպեցավ Ախտամար աղջիկներու ֆուտբոլի ակադեմիոսաներուն, հետաքրքրվեցավ, թե ինչ կարիք ունին։ Ինչի կարիք ունի։ Մեր պետական փաստաթղթերի հարցում, եթե կարողանաք օգնել, ինչ կատեգորիաների փոփոխության։ Հողի կատեգորիան պետք է փոխվի։ Գյուղնշանակությանն է եղել, հիմա փորձում ենք հասարակական նշանակության փոխենք, փոքր քննիներ կան։ Փորձենք։ Շատ շնորհակալություն, ձեր ներկայությունն էլ ոգևորում է աղջիկներին։ Սաներեն մեգա ակադեմիո մարզը շաբիքը նվիրեց, որ հեծանի վարելու ժամանակ վարչապետը հագնի։ Համայնքի 19 քյուղական բնակավայրերում մեջ իրականացված են 9.78 կիլոմետր կուպրապատման աշխատանքներ։ 772 միլիոն դրամ է ծրագրին արժեքը, որմէ 386 միլիոնը կառավարության ներդրումն է։ M3 Մայրուղի Աբարան Լյուսաքյուղ 3 կիլոմետր հատվածին վրա էլ իրականացվին հիմնանորոգման աշխատանքներ։ Գործադիրի հատկացումը 892.5 միլիոն դրամ է։ Հանքավանի համար էլ ասա շատ քարով, որտեղ տուրիստական բանի առումով ընդեղ մի ձեր տուպիկը։ Իսկ եթե ճանապարհը երբնի կգնան տուրիստական ընկերությունները գիշերը այնտեղ ճաշել գիշերը ամեն կողմի վրա կշարունակեն ամեն կողմի վրա կշարունակեն Վարչապետին հաջորդ կանգարը Ռիաթազանն էր, այնտեղ Փաշինյանը անաստապահության խնդիրներուն անդրադարձավ քյուղացիները հուզող հիմնական հարցը կաթիցածքին ներկաթիքինին հետ կապված խնդրին լուծումը անցումն է խելացի անաստնագոմին նշեց Եգրին ղեկավարը Այս ձևով արտադրված կաթը արդեն չի ըլնելու ավելի թանկ։ Էս ինչից առաջացա, ուր գնում եմ ժողովուրդ ասում են կաթի գինը, հա՞։ Բայց հիմի եկել եմ, որ հասկանամ խիա տենց, հիմի հասկացա, որ դա կաթի գինը չէ, դեղ գիննա ժողովուրդ ջան։ Փաշինյանը չնախատեսված կանգար ունեցավ նաև Ակարակավանի մեջ, այստեղ բնակիչները բարձրացրին ջուրի խնդիրը, հարցի լուծման առաջարկը դեղացիներուն համար ընդունելի էր։ Մոտավորապես պատկերացում ունեք, թե ջրի հարցը ինչքան կարևոր է։ Մոտավորապես 14 կիլոմետր ճանապարհ։ Ինչ տիպնի կեսը դուք եք դնում, կեսը մենք։ Համաձայնեք, ուղղակի պետք է բանը։ Ես հետևական զբաղվում եմ այս պայմանավորվածությամբ։ Մարդիկ պրոյեկտների հետ մենք էլ ծանոթանանք, որ չլինի այնտեղ ոչ մի խնդիր։ Մենք դեր ենք դեկեք բանը, դեկեք մենք նախագիծը պատվինենք։ Մենք դեզ ձեզ Կառավարությունը հավանություն տված է հարկային օրենսգրքի մեջ փոփոխություններու նախագիծին, որ կմիջի Հայաստանի դարանցիկները բարձրացնելուն և Իրանի հետ վերնափոխադրումներու ոլորտներ գործակցությունը խորացնելուն։ Ըստ զեկուցվող հաջորդ հարցին պատմության ուսուցանումը պիտի իրականացվի Հայաստանի պատմություն անվան ներքո։ Նախարարուհի Ժաննա Անդրեասյանը նշած է, որ փոփոխության պատճառը հանրակրթության նոր չափորոշիչի ներդրումն է։ Մեկ այլ որոշմամբ գործադիրը 2.2 միլիարդ դրամ հատկացուց 8 մարզի 20 համայնքի դրամական օժանդակության Եվս 26 ծրագրի դրամատրվելիք միջոցառումն համար։ Գործադիր իշխանությունը 2.2 միլիարդ դրամ հատկացուց 8 մարզի 20 համայնքի դրամական օժանդակության 26 ծրագրի աջակցություն դրամատրելու համար։ Դրամական օժանդակության ծրագիրներուն համար այս տարի դրամատրված է 12.3 միլիարդ դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր համարեց կառուցվող նորոգվող շենքերուն, ճանապարհներուն, այլ ենթագառուցվածքներու հետագա բահբանման ու սպասարկման հարցը։
հավաքագրումով մենք սուբվենցիոն ծրագրերում պետքա համապատասխան փոփոխություններ եւ լրացումներ անենք, զարգացնենք։ Օրինակ հիշում եք, երբ որ մենք մանկապարտեզների ծրագրերը իրականացնում էինք, մենք ինչ կարևոր ընդ որում էլի փորձի բերումով դա եղավ, երբ որ հիշում եմ մարզայից մեկում բարեգործական ծրագրով մանկապարտեզեր բացվել, ընդ որում համացանցում տարածված էր լայնորեն այդ մանկապարտեզի բացման հանդիսավորարողությունը, մեծ տոնախմբություն եւ այլն, հետո երկու ամիս հետո պարզեցինք, որ այդ մանկապարտեզը փակվել է, չի աշխատում։ Պարզվեց, որ պարզ չի, թե ով է աշխատավարձ տալու այդ մանկապարտեզի աշխատողներին, ով է կոմունալ վարձերը վճարելու եւ այլն։ Մենք հետագայում, երբ որ սուբվենցիոն ծրագրերում ներդրեցինք, պարտադիր պայման սահմանեցինք, որ համանքի բյուջեներում պետքա դա անպայման արտահայտված լինի։ Պատմության ուսուցանումը պիտի իրականացվի Հայաստանի պատմություն անվան ներքո։ Նախարարուհի Անդրեասյանը ներկայացուց զեկուցվող հաջորդ հարցը, նշելով, որ փոփոխության պատճառը հանրագրթության նոր չափորիշիչի ներդրումն է։ Ըստ անոր պատմության ուսուցումը առաջին հերթին պետք է միտի ժամանակակից Հայաստանի Հանրապետության թիրքեն պատմական իրադարձություններով վերլուծության ու ներկայացման։ Չափորոշչի մեկ այլ կետով, որպես պարտադիր առարկա, ներկայացված է հայոց պատմություն առարկան։ Սա այս իմաստով այս պահին մեզ խնդրահարույց է թվում, որովհետև հայկ բառը գրափարից թարգմանաբար նշանակում է Հայաստան, հայեր, սակայն իրավական պետության պատմության ներկայացման դասավանդման գործընթացում լիարժեք չի փոխանցում պետականության գաղափարը։ Աշակերտներուն համար ավելի դեսաների եւ համագարկային ղերբով պիտի ներկայացվի պատմությունը, ավելի ըմբռնելի դարձնելով pedagogական գաղափարը, նշեց Անդրեասյանը, հավելելով, որ թասանյութը անվանելով «Դվյալ երկրի պատմություն» համագարկային մոդեցում կցուցաբերվի ադոր միջոցով pedagogian եւ pedagogian քաղաքապարներու ամրապնդման։ Ոչ թե խոսքը գնում է առարկայի բովանդակության փոփոխության մասին, այլ խոսքը գնում է առարկայի բովանդակության ներկայացման փոփոխության մասին, որտեղ շեշտադրվելու են պետականության վերականգնմանը, արժևորմանը եւ պահպանմանը վերաբերող փաստերը, պատմական իրողությունները եւ իրադարձությունները, եւ նորովի վերագնահատվելու են պատմական բոլոր այն իրադարձությունները, երբ տեղի է ունեցել նաեւ պետության կորուստ, սովորողների մոտ ձևավորելով հնարավոր մարտահրավերների նկատմամբ շատ ավելի վերլուծական քննակ հայացք, ինչպես նաև ամրապնդելով այն արժեքային կողմնորոշումը, որ պետությունը ժողովրդի եւ ազգի կազմակերպման բարձրագույն ձևն է։ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց որոշումը ընդունելուն նպատակը՝ կառավարության, ռազմավարության եւ քաղաքականություններու հիմքի մեջ կտրվին pedagogianությունը, անկախությունը, ինքնիշխանությունը։ Ըստ վարչապետին, պետությունը բոլորովին ուրիշ մտածողություն, մշակույթ, հայեցագետ է եւ պետք է խոստովանել, որ այդ մտածողությունը միշտ չէ որ հասանելի է։ Հանրային ցանկին կենտրոնը պետք է դրվի պետությունը, շեշտեց Փաշինյանը։ Մենք մի պրոցեսի մեջ ենք, որ մենք հիմա փորձում ենք ըստ էության բարձրանալ դեպի պետական ընկալման աշտարակ, որտեղից աշխարհը եւ կյանքը երևում է բոլորովին այլ կերպ, եւ սա չափազանց կարեւոր պրոցես է, եւ այստեղ միայն անունների փոփոխության մեջ չի, Հայաստանի պատմությունը պետության գոյության զարգացման պատմությունն է, պետության չգոյության դրվակներով, իսկ հայոց պատմությունը պետության չգոյության պատմությունն է, պետության գոյության դրվակներով։ Սա շատ կարևոր եւ հայեցակարգային տրամաբանություն է, եւ այն, որ մենք մեզ համար առանցքային է պետության հարատեվությունը ապահովելու ռազմավարությունը, նախ դա պետքա տեղի ունենա սոցիալ հոգեբանական պայմաններում։ Թույլ տվեք ասել, որ այդ փոփոխությունը տեղի է ունենում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Եվ վերջին շրջանի իրադարձությունները տարբեր կողմերից հենց դա են ցույց տալիս։ Ինչ ես օրինակ կարող եմ ամենապարզ օրինակը բերել։ Օրինակ ինձ համար էլ գուցե անսպասելի, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ռեակցիան Կիրանցի հատվածում սահմանային սարքավորումների պատկերներին հենց դրա ամենավառ ապացույցն է, եւ իմիջիայլոց դա պետության եւ չպետության տարբերությունը արտահայտող պատկերներ են, եւ սրա նկատմամբ հանրային վերաբերմունքը նույնպես այս ամպլիտուդի մեջ է։ Պետության եւ չպետության միջև գոյություն ունեցող այդ ճեղքը եւ այդ ճեղքում գոյություն ունեցող մտածողությունը, որը պետք է խոստովանենք, երկար ժամանակ կանխորոշել է մեր իրականությունը, մեր մտածողությունը, կամ էլ մեր մտածողությունն է
արտահայտվել այդ իրականության մեջ։ Եվ մենք այս քայլերը պետք է անենք։ Եվ այս քայլերը պետք է անենք, եւ այս քայլերի մյուս համատեքստը հետեւյալն է։ Մենք էմոցիաների ժողովրդից պետք է ապահովենք մեր տրանսֆորմացիան դեպի պետական ժողովուրդ, պետության ժողովուրդ։ Վարչապետին խոսքով պետք է առաջնորդվել իրական Հայաստանի դրամատրությամբ եւ pedagogan շահերուն հագասող բոլոր մոդեցումները պետք է մղվին երկրորդական մագարտագի։ Հին տրամաբանության մեջ ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք այսպիսի ընթացք, ձևավորվեց պետություն, փլուզվեց պետությունը, հետո էլի ձևավորվեց, հետո էլի փլուզվեց։ Դա ես նկատի ունեմ, սենց այդ շարքում մենք չենք կանգ առնում պետության վրա այնքան ինչքան հարկավոր է։ Որտեվ դա ընդամենը այդ շարքի, այսպես ասած, մի դրվագ է, բայց դա մի դրվագ չի։ Պետությունը այս պատմության սյուներն են, այն բոլոր պետությունը, պետությունները, որ մենք ունեցել ենք տարբեր դինաստիաներ, հարստություններ, պատմության սյուներն են, եւ Հայաստանի պատմության սյուներն են։ Հայոց պատմության տրամաբանության մեջ կարող է պարզվի, որ մենք ուրիշ պետությունների ավելի շատ ենք անդրադառնում, քան մեր պետությունների։ Հավաքական գումար են կարող է պարզել, որ մեր չպետության պատմությունը ավելի շատ է, քան պետության պատմությունը։ Բայց մենք պետության չգոյության պատմությունը էլի պետք է ուսումնասիրենք որպես պետության կորստի պատմություն։ Եվ դրա պատճառների ուսումնասիրության պատմություն, եւ դրա հետևանքների ուսումնասիրության պատմություն։ Եվ ի վերջո մեր ուսումնասիրության առարկան պետք է լինի մեր պետությունը։ Նախադեպված է ներդնել անապահովության քննահատման նոր համագարկ։ Նախագիծը ներկայացուց աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարարը, նշելով, որ գարաչարգվի ընդանեկան նպաստներու փոխարեն ներդնել անապահովության նպաստ եւ սահմանել որադոր իրավունք ունի այն ընտանիքը, որուն ամսական եկամուտը անապահովության սահմանային շեմեն ցած է, ինչ որ ամեն տարի պիտի որոշվի նվազագույն բարենային զամբյուղի արժեքին կամ ծայրահեղ աղքատության շեմին հետ համեմատելով։ Մկրտչյան մանրամասնեց, որ մարդը պիտի ստանա անապահովության նպաստի իրավունք, եթե եկամուտները բագասը լան նվազագույն բարենային զամբյուղին համեմատ սահմանված շեմեն։ Նոր համակարգով պարտադիր է դառնում աշխատունակ անձանց ակտիվացումը կամ աշխատանքի անցնելը, այսինքն եթե աշխատունակ, բայց չաշխատող մարդը դիմում է նպաստի, մենք դա միաժամանակ, բայց նախ դիտարկում ենք որպես աշխատանք փնտրելու հայտ և նրան առաջարկում ենք աշխատանք։ Իսկ եթե այդ աշխատանքի մեր առաջարկը մերժվում է, ապա դա մենք կարողանում ենք դիտարկել իբրև նպաստի մերժման հիմք։ Նոր համագարկով պիտի սահմանվի նաև աղքատության խորացումը գանխարկելող գործիքներ։ Պիտի գիրառվի նպաստի թատրեցման պատժամիջոց այն ընտանիքներուն նկատմամբ, որոնք բարդատիր հանրագրծության դարիքի երեխաները կզրգեն գրթության իրավունք են։ Պատժամիջոց պիտի գիրառվի նաև այն բարակային, երբ ընտանիքը իր անշարժ քույրը կրավատրե։ Ներթրվող նոր համագարկի մասին Վարչապետը ընդգծեց, որ նախ պիտի հաշվարկվին ընտանիքի անդամներուն եկամուտները, ապա պիտի քննադատվի անոնց անապահովության մագարտակը։ Անընդունելի մտածողություն է, որ աշխատունակ մարդուն ինչ-որ մեկը պիտի օգնի, որպեսզի նա հաց բանանի, այսինքն հումանիտար օգնություն պիտի տա։ Սա կներեք աբսուրդ է, սա էլ ապապետական մտածողություն է։ Աշխատունակ մարդը պետք է աշխատի։ Հիմա որտեղ աշխատի, ոնց աշխատի, այս երկրորդ թեման է, եւ դրա համար մենք համակարգում ներդնում ենք հետեւյալը, որ առաջինը աշխատունակ մարդը, ով անապահով ընտանիքի ներկայացուցիչը, առաջինը պետք է գրանցվի որպես աշխատանք փնտրող, այսինքն որպեսզի մեր աշխատանքի համակարգը իրեն տեսնի եւ պատե հառիթով նրան առաջարկի աշխատանք։ Աղքատությունը հաղթահարում են աշխատանքով, եւ մենք չենք պատրաստվում կոմֆորտ ստեղծել այն մեր սիրելի քաղաքացիների համար, ովքեր որոշել են, որ իրենք պետքա տենց աղքատ լինեն եւ շահունակեն մնալ։ Ոչ, մենք նրանց պետքա խրախուսենք, աջակցենք, պետք եղած տեղներ ճնշում գործադրենք, որ նրանք քայլ ձեռնարկեն իրենց աղքատությունը հաղթահարելու համար։ Թվային լուծումներով բոլոր այս նպատակները ավտոմատ գեներացվելու է թվային տիրույթում, եւ այն բոլոր համակարգերի փոխգործելությունը տալու է մեզ անհրաժեշտ բոլոր գնահատականները։ Մենք ունենք նպաստ ստացող ընտանիք, որը 100 000 դոլարին համարժեք հիպոթեքային վարկա սպասարկում։ Դա ուղղակի դեֆորմացված համակարգ է, բայց ես կարծում եմ թվային լուծումները այդ տիպի երևույթները ընդհանրապես կբացառեն։
Աշխատունակ պայծաշխատող մարտոց տիվը, որ հնարավոր է աշխուժացնել, մոտ 30,000 է։ Նախարար Մկրտչյանի խոսքով, մինչև 2021 թվականի միասնական ընկերային ծառայության ստեղծումը համագարկի մեջ ընդգրկված եղած է 93,000 անաբահով ընտանիք, 2024 թվականի հունիսի տվյալով 65,000 է։ Նոր համագարկը պիտի գործարկվի մարզերեն 1-2 ամիս ժամկետով, պիտի կատարվի մշտատի դարգում, ապա տարածվի բոլոր մարզերուն մեջ։ Արցախի բռնի հայաթափում են իդ Ստեփանագերտ մնացած Սարգիս Կալեսյանի լրտեսության քորձով նախաքննությունը ավարտած է։ Քորձը թադարան պիտի ուղարկվի, ըստ քննչական կոմիտեին Ադրբեջանի հադուկ ծառայության ներկայացուցիչը Կալեսյանը հավաքագրած 2020 թվականին դալով Սարխան զացկանունը։ Այնուհետև Լեռնային Ղարաբաղի մեջ պաշտոնն անցնելով անշարունակած է իր հանցավոր քորձնությունը մինչև 2023 թվական։ Հայաստան դեղափոխվել են իդ անանմիջապես ծերփակալված է, խափանման միջոց կիրառված է կալանքը։ Լեռնային Ղարաբաղի հայաթափում են իդ Ստեփանագերդի մեջ մոտ կես տարի մնալ է իդ Հայաստան դեղափոխված լրտեսության մեջ մեղադրվող Սարգիս Կալստյանի կորձը շուտով դադարան պիտի ուղարկվի։ Քննիչը մեղադրանքի մասին մանրամասնություններ ներկայացուցած է։ 2018 թվականից 23 թվականները Արցախի հանրապետությունում զբաղեցնելով պաշտոններ, մասնավորապես Շուշիի վարչակազմի ղեկավարի տեղակալի ռազմահինասիրական նախարարության գլխավոր քարտուղարի, այդ նաև սպորտի և կրթության նախարարության գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնները 2020 թվական նոյեմբեր ամսից հավաքագրվել և մինչև 2023 թվականի դեկտեմբեր ամիսը օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչներին է փոխանցել Արցախում տիրող իրավիճակների, Արցախի իշխանության, բնակչության տրամադրվածության, ինչպես նաև աջակցվող Հայաստանի Հանրապետության կողմից Արցախի դրամադրվող աջակցությունների։ Կալստյանը ըստ մեղադրանքին դեղեկություններ փոխանցած է նաև 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձություններուն ժամանակ Հայաստանեն հնարավոր ռազմական աջակցության, բնակչության գարիքները հոգալու համար անհրաժեշտ ծնունդի և այլ նյութական միջոցներու առկայության, զինվածության, զինված հարձակման բարակային հնարավոր դիմադրության վերաբերյալ։ Այդպիսով նաև հավաքագրվել ստացել է Սարխան ծածկանունը և փոխանցել այդ տեղեկությունները օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին 2023 թվականի սեպտեմբերին, հա, բռնի տեղանունից հետո կնոջ հետ որոշակի պաշտոններ զբաղեցնելու խոստումներ ստանալու շահագրգռվածության մնացել է Արցախի տարածքում, շարունակելով իր ունեցած տեղեկությունները օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչներին փոխանցելու կապակցությամբ։ Այս գործով քննության առարկա դարձած է նաև այն հանգամանքը, թե ինչու Կալստյանը որոշած է գես տարի անց գնոջ հետ Հայաստան դեղափոխվել։ Ծանր Կալստյանը իր ցուցմունքներում նշել է, որ Telegram-յան ալիքով նկարել և տեղադրել են Արցախում շենքերի, շինությունների, այդ թվում այնտեղ կատարվող շինարարությունների վերաբերյալ տեսագրություններ, որոնք հայտնվել են նաև, հա, որոնք տեսել են նաև օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչները և մեկնաբանում է, որ դրանք տեսնելուց հետո իրենց բնակարաններում, որտեղ որ իրենք մնացել են, խոզարկություններ են կատարվել, վերցվել են իրենց բջային հեռախոսները, վերցվել են իրենց տեխնիկական միջոցները, որոնցով որ կատարել են լուսանկարահանումները և որոշակի սահմանափակումներ են իրականացրել իրենց տեղաշարժի հետ կապված, այսինքն իրենց նեղ իրավիճակում հայտնվելու պատճառով են վերադարձել ըստ իր խոսքերի։ Քրեական բարույթի նախաքննության ընթացքում Կալստյանը մեղադրանքը չէ ընդունած։ Նշած է, թե պատերազմեն ետ ադրբեջանցիներուն հետ գապ հաստատելուն պատճառը Շուշիեն արվեստի գործեր դուրս հանել է եղած է։ Նախ առաջի հերթին արվեստի գործեր դուրս բերելու համար կան պետական մարմիններ, որոնք որ պետականորեն են, հա, դա իրականացվում, եւ երկրորդ, երբ որ նրան հարց հնչեց, թե արդյոք ձեր ծավալած գործունեության մասին որևէ պետական պաշտոնատար անձ տեղեկեր թե ոչ, այդ հանգամանքից խուսափելու համար առնվազն կարծում եմ նա շեշտեց որոշակի պաշտոնատար անձանց։ Այդ պաշտոնատար անձերեն մեկը եղած է Լեռնային Ղարաբաղի 5-րդ նախագահ Սամուել Շահրամանյանը, նույն ինքնալ առերեսված է Սարգիս Կալստյանի հետ հերկած է անոր բնտումները։ Նախաքննության ընթացքում Կալստյանը քանի անգամ ցուցմունք տված է։ Անոր պաշտպան Ալեքսանդր Քոչուբայևը լրատվամիջոցներուն հետ զրույցի ընթացքում նշած է, որ իր պաշտպանյալը ցուցմունք տված է սպառնալիքներու ներքո։ Ի սկզբանե, որպես ձերբակալված Սարգիս Կալստյանը տվել է ցուցմունք,
պաշտպանի ներկայությամբ, այդ թվում նաև տեսաձայնագրառմամբ։ Այսինքն, եթե նույնիսկ իր նկատմամբ սպառնալիքներ կամ այլ, չգիտեմ, միջոցներ կիրառված լիներ, տեսաձայնագրությամբ առնվազն իր հայացքին նայելով կամ իր դեմքին նայելով յուրաքանչյուր մարդ կարող է հասկանալ, կա արդյոք սպառնալիք կամ որևէ այլ հանգամանք։ Անգեզատ, ըստ քննիչին, քորձով ծուցմունք են բացի այլ ավացույցներ ալգան։ Բարի իրականացնող մարմինն ի վերջո կարողացավ գտնել այն փաստական հանգամանքները, որոնք որ հիմնավորում էին նախ իր հաղորդումը, բացի այդ հիմնավորում էին կապը ադրբեջանական հեռախոսահամարների հետ, այդ թվում նաև դրանցից մեկ հեռախոսահամարը որպես հատուկ ծառայության ներկայացուցիչի կողմից օգտագործվող հեռախոսահամար, որոնց վերաբերյալ նախինքը Սարգիս Գալստյանը հստակ բացատրություններ չէր կարողանում տալ, և նաև վարտիրականացնող մարմինը կարողացավ հիմնավորել լրտեսության կամ պետական դավաճանության նահանգագործություններին բնորոշ, հա, բջջային համելվածների միջոցով կապի առկայությունը։ Լուրերը փորձեց մեղադրանքին վերաբերյալ դիրքորոշում ճշտել Գալստյանի պաշտպան Ալեքսանդր Քոչուբայևեն, սակայն անոր հերացայինին թիվը անհասանելի էր։ Եթե հաստատվի Սարգիս Գալստյանի մեղադրանքը, ուրեմն անոր կսպառնա 12-20 տարի կամ ծմա հազատազրկում։ Ընդհանուր առմամբ, տադախազութենեն լուրերուն հայտնեցին, որ 2020-2020 թվականների ընթացքին ազգային անվտանգության ծառայության քննչական բաժնի վարույթով քննված է pedagogan տավաճանության վերաբերյալ 20 քրեական վարույթ, որոնց մեծ 13-ը 22 անցի վերաբերյալ ուղարկված է դատարան, առոնց մեկ 21-ը գալանքի դակ են։ Այս շաբաթվան համար մենք պատրաստած էինք այս կանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։